Ճաշդ, Արամիկ, չավելացավ, չէ՞։ Իսկ Սամվելյանի կյանքին արդեն վտանգ է սպառնում, որովհետև Սամվելյանը շինծու մեղադրանքով եւս 3 ամիս կալանավորումը երկարաձգեցին, իսկ այդ մարդը չունի այդ առողջությունը։ Մենք ունենալու ենք երկրորդ զոհ դատարանում, ինչպես Արմեն Գրիգորյանի դեպքում։ Հասկացեք վերջապես, հարկավոր է այդ մարդուն պաշտպանել։ Հարկավոր է փորձել, միայն դատապաշտպանով դա չի լինի։ Հարկավոր է չմոռանալ մեր քաղբանտարկյալների թեմաները։ Հարկավոր է տեր կանգնել մեր քաղբանտարկյալներին։ Քաշդ, Արամիկ, չավելացավ, չէ՞։ Իսկ Սամվելյանի կյանքին արդեն վտանգ է սպառնում, որովհետև Սամվելյանը շինծու մեղադրանքով եւս 3 ամիս կալանավորումը երկարաձգեցին, իսկ այդ մարդը չունի այդ առողջությունը։ Մենք ունենալու ենք երկրորդ զոհ դատարանում, ինչպես Արմեն Գրիգորյանի դեպքում։ Հասկացեք վերջապես, հարկավոր է այդ մարդուն պաշտպանել։ Հարկավոր է փորձել, միայն դատապաշտպանով դա չի լինի։ Հարկավոր է չմոռանալ մեր քաղբանտարկյալների թեմաները։ Հարկավոր է տեր կանգնել մեր քաղբանտարկյալների։